Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ սեղմեք լայք։ Հիշեցրեք, թող անունին տեր կանգնի, Տարոն Չախոյան։ Բլոգեր Տարոն Չախոյանն իր Facebook-յան էջում գրել է. Պատահած ամեն բան ծամելու սովոր, ջերմոցային պայմաններում աճեցրած այս քաղաքական բույսին, մեկըդ հիշեցրեք Բաղրամյանի հայտնի վանկարկումը։ Այդ վանկարկման կնիքը վաղուց դրված է իր աճակատին։ Կարող եք հիշեցնել նաև, թե ինչպես իրենց իշխանության տարիներին ռուսական պրոպագանդան մեքենայով հասավ ԱԺ շենքի մոտ եւ ԱԺ-ից դասեր տվեց մի ողջ պետության եւ ազգի։ Ու մի բան էլ, այս հիշողությունից թոփալին հիշեցրեք, որ ավելի լավ է տեսախցիկի առաջ հազալ եւ ջուր խմել, քան թե ժողովներին քնել կամ էլ կինդրձվիկ խաղալ։ Կարճ ասած, թող անունին տեր կանգնի։ Ապաստան ստացած գործիչներն իրենց քրեատին բնույթով յուրային են ռուսական իշխանությունների համար։ Հիշում եք, թե Թավշյա հեղափոխությունից օրեր անց, երբ Հայաստանի վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հանդիպել էր հանրապետական падգամավորների հետ, ինչ հարցեր էին ուղղում նրան, ինչպես էին ՀՀԿ-ական կարկառուները փորձում ճշտել ապագա վարչապետի աշխարհաքաղաքական կողմնորոշումը։ Մեկ օրինակ հիշեցնում էր, որ Փաշինյանի թիմից ոմանք ունեն հակառուսական տրամադրություններ, մյուսները հետաքրքրվում էին նրա ՀԱՏՄ-ի ՀԱՊԿ-ի հետ հնարավոր համագործակցության հեռանկարով։ Ժողովրդական խոսակցություններում հանրապետականների պահվածքն այդ օրերին որակվեց որպես ժողովրդի իշխանության վրա դրսից տղա բերելու փորձ։ Հետագայում էր, երբ 2008 թվականի մարտի 1-ին սահմանադրական կարգի տապալման մեղադրանքով ազատազրկվեց Ռոբերտ Քոչարյանը, հանրապետականների հովանու ներքո գործող ԶԼՄ-ներում, օրու մեջ հայտնվում էին ռուսական քաղաքագետներ, վերլուծաբաններ, որոնք մատ էին թափ տալիս Փաշինյանի իշխանության վրա եւ սպառնում, թե նախկին նախագահին ազատ չարձակելու դեպքում ինչ է սպասվում հայ-ռուսական հարաբերություններին։ Քանի որ այդ խոսակցություններն այսօր էլ ժամանակ առ ժամանակ թարմացնում են եւ հրապարակ նետվում տարբեր ԶԼՄ-ների միջոցով, քաղաքագետ քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխնախագահ Արմեն Գրիգորյանից առաջին լրատվականը հետաքրքրվեց, թե արդյոք ռուսական իշխանություններն այսօր էլ սատարում են նախկին ռեժիմին, եթե նկատի ունենանք, որ քրեական գործերով մեղադրվող մի շարք օլիգարխներ եւ նախկին պաշտոնյաներ ապաստան են ստացել Ռուսաստանի Դաշնությունում հետախուզման մեջ են։ Այդպիսի ուղղակի ձևակերպման հարցին դժվարանում եմ պատասխանել։ Ավելի շուտ կենթադրեի, որ ռուսական իշխանությունները Հայաստանի ցանկացած իշխանության նախընտրում են վերահսկել, իսկ հնարավորության դեպքում նաև կառավարել, ոչ միայն տնտեսական ճնշման գործիքներով կամ ներդրված մարդկանց միջոցով, մասնավորապես չբարեփոխված կառույցներում, այլև կառավարելի ընդդիմության միջոցով։ Դա չի նշանակում սատարել իշխանության բերելու իմաստով։ Մյուս կողմից, ապաստան ստացածներն արդեն ինչ-որ չափով տարանջատվում են նախկին ռեժիմի իշխանատենչ գործիչներից։ Նրանք ուղղակի իրենց քրեատին բնույթով յուրային են ռուսական իշխանությունների համար եւ պաշտպանության արժանի, ինչպես նախկին ԽՍՀՄ-ի մյուս նախկին իշխանավորները եւ նրանց մերձավոր քրեական տարրերը։ Առավել եւս, որ նրանք նաեւ վճարունակ են եւ նման պաշտպանության համար պատրաստ են վճարել։ Այլ խնդիր է, որ ինչպես նախկինում այլ առիթով նշել էի, եթե ռուսական լրատվամիջոցները եւ հատկապես հեռուստատեսությունը նախկին ռեժիմի շահերի պաշտպանությամբ են հանդես գալիս, դա, չնայած նրան, որ ֆինանսավորումը Հայաստանից է, համապատասխանում է ռուսական քաղաքականության նպատակներին։ Հակառակ դեպքում ռուսական քարոզչամեքենան այդ թեմային չէր անդրադառնա, նշեց Արմեն Գրիգորյանը։ Հարցին, թե հնարավոր է, որ Ռուսաստանի Դաշնության իշխանություններն առաջիկայում վերանայեն իրենց դիրքորոշումը եւ ծածուկ կամ բացահայտ չաջակցեն Հայաստանի նախկին իշխանություններին, Արմեն Գրիգորյանն արձագանքեց. Հարցն արդեն իսկ ենթադրում է, որ այդպիսի աջակցություն կա։ Եթե նմանատիպ կանխավարկածի տեսանկյունից էլ մոտենանք, դիրքորոշումը վերանայելու պատճառ հազիվ թե կարող է գտնվել, եթե ընդունենք, որ նախկին իշխանության ներկայացուցիչները ճնշման գործիքի դեր են կատարում։ Արմեն Գրիգորյանը դժվարացավ ասել, թե ովքեր ինչ շրջանակներ են Ռուսաստանի Դաշնությունում աջակցում Ռոբերտ Քոչարյանին։ Կոնկրետ անձանց վերաբերյալ ենթադրություններ անելը նպատակահարմար չեմ համարում, նշեց քաղաքագետը։ Քաղաքագետից հետաքրքրվեցինք նաև, թե ինչպես է գնահատում Արցախի նոր նախագահի ընտրությունը Հայաստան-Արցախ փոխհարաբերությունների տեսանկյունից։ Նորմալ աշխատանքային հարաբերություններ եմ ակնկալում, ինչ որ դարակազմիկ փոփոխությունների առիթ չեմ տեսնում, ասաց Արմեն Գրիգորյանը։ Հայաստանի ռազմաարդյունաբերությունը նոր մակարդակի է բարձրանում, ինչ գաղտնի զենքի մասին էր խոսում Նիկոլ Փաշինյանը։ Ռազմական փորձագետները կարծում են, որ ամենայն հավանականությամբ խոսքը ռազմական բարձր տեխնոլոգիայի մասին է։
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ինչպես եւ նախապես խոստացել էր, երկուշաբթի, ապրիլի 6-ին Facebook-յան ուղիղ եթերում պատասխանել է քաղաքացիների հարցերին։ Մոտ 3-ից 4 ժամ տևած առցանց ասուլիսի ընթացքում Facebook-յան օգտատերերից մեկը հետաքրքրվել է, թե որ փուլում է գտնվում Հայաստանի ռազմաարդյունաբերական համալիրի կառուցումը։ Քաղաքացին հիշեցնում է, որ Փաշինյանը նախընտրական քարոզարշավի ընթացքում խոստացել էր, որ կառուցվելու են ռազմաարդյունաբերական գործարաններ, որտեղ արտադրվելու է զենք զինամթեր։ Պատասխանելով հարցին, վարչապետը կիսվել է մի նորությամբ, որն իր խոսքերով ռազմական գաղտնիք է պարունակում։ Նա ոչ թե բացել է այդ գաղտնիքը, այլ ակնարկել է դրա մասին։ Վարչապետի խոսքերով Հայաստանում արտադրվել է ռազմական նշանակության գերժամանակակից արտադրանք, որի գոյությունը խոսում է Հայաստանի Հանրապետության ՌԱՀ-ի նոր մակարդակի դուրս գալու մասին։ Ուզում եմ ակնարկել մի նորության մասին, որը իրականում գաղտնիք է։ Չեմ կարող ամբողջական ասել։ Մի քանի օր առաջ ինձ ցուցադրվել է Հայաստանի ռազմաարդյունաբերական համալիրի արտադրանքի մի նմուշ, որի գոյությունը Հայաստանի Հանրապետությունում վկայում է, որ Հայաստանում ռազմաարդյունաբերական համալիրը նոր մակարդակի է դուրս գալիս եւ հայտնվում է նոր բարձրության վրա։ Այդ նմուշի ամենակարևոր առանձնահատկությունը ոչ միայն այն է, որ նա գերժամանակակից արտադրանք է, այլև կա շատ կարևոր մի նրբություն։ Այն զրոյից հավաքել է Հայաստանի Հանրապետությունում։ Միայն այդ արտադրանքի գոյությունը վկայում է, որ Հայաստանում կան մասնագետներ, ովքեր կարող են զրոյից ռազմական նշանակության արտադրանք թողարկել։ Եվ դա տեսնելով մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ մենք պետական պատվեր կիջեցնենք այդ արտադրանքի համար, որպեսզի արտադրությունը նորմալ ընթացքով շարունակվի։ Եվ իհարկե պայմանավորվեցինք, որ ջանքեր կգործադրենք այդ արտադրանքով կամ դրա մոդիֆիկացված տարբերակով միջազգային շուկա դուրս գալու ուղղությամբ։ Այնպես որ ես ընդամենը 3 օր առաջ տեսել եմ սեփական աչքերով մի բան, որին նույնիսկ մի քիչ հեծ չէր հավատալ։ Կարող եմ մեզ բոլորի շնորհավորել այդ ձեռքբերման առիթով։ Մնում է, որ դա արդյունաբերական շարունակությունն ապահովի։ Ասել է վարչապետ Փաշինյանն ավելացնելով, որ դա արդեն փորձարկված նմուշ է եւ զինված ուժերը հաստատել է, որ դա բարձր արդյունավետության գերժամանակակից արտադրանք է։ Թե կոնկրետ ռազմական ինչ արտադրանքի մասին է խոսքը, դա ինչ որ նոր զինատեսակ է, սարքավորում թե տեխնոլոգիա վարչապետը չի ասել։ Եվ դա անշուշտ հասկանալի է եւ բնական, եթե հիշենք, որ այնուամենայնիվ ռազմական ոլորտի մասին ենք խոսում։ Եվ հիմա մնում է միայն ենթադրություններ անել մեր ձեռքի տակ եղած տեղեկությունների եւ տվյալների հիման վրա։ Իհարկե, նոր անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ չէ, երբ բարձր մակարդակով հրապարակայնորեն քննարկվում է երկրի ռազմաարդյունաբերության զարգացման հարցը։ Ժամանակ առ ժամանակ այն դառնում է օրակարգային կարևոր հարց, եւ հետո բոլորը կրկին մոռանում են դրա մասին։ Ռազմաարդյունաբերության զարգացման զարգ տալու եւ դրսի մատակարարումներից կախվածությունը թույլատնելու խնդիրը առաջնահերթություն դարձավ հատկապես 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո։ 2017 թվականի հունիսի 15-ին կառավարությունը հավանություն տվեց Հայաստանի ռազմաարդյունաբերական զարգացման ծրագրին, որը բխում էր 2017 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից ստորագրված ռազմաարդյունաբերական եւ ռազմատեխնիկական քաղաքականության ռազմավարությունից։ Ծրագիրը մշակվել էր Հայաստանի ռազմաարդյունաբերական պետական կոմիտեի կողմից։ Ըստ այդ ռազմավարության պետությունը ծրագրել էր զինված ուժերին անհրաժեշտ սպառազինությունների եւ ռազմական գույքի մի մասը արտադրել երկրի ներսում, իսկ դրա համար հարկավոր էր զարգացնել ՌԱՀ-ն։ Ծրագրի զարգացման հետագա ընթացքի մասին հրապարակայնորեն գրեթե չի խոսվել։ Ինչ վերաբերվում է ներկայիս կառավարության ղեկավարի Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, ապա ռազմական փորձագետները կարծում են, որ Հայաստանի վարչապետը ամենայն հավանականությամբ նկատի է ունեցել բարձր տեխնոլոգիաների շարքին դասվող ինչ-որ արտադրանք, քանի որ ՏՏ ոլորտը Հայաստանում, ինչպես հայտնի է, բավական զարգացած է։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի զրուցակիցն է ռուսաստանցի ռազմական փորձագետ, ռազմավարական կոնյուկտուրայի կենտրոնի տնօրեն Իվան Կոնովալովը։ Պարոն Կոնովալով, ձեր կարծիքով ռազմական ինչ գերժամանակակից արտադրանքի մասին էր խոսում Փաշինյանը։ Ինձ թվում է, լավ կլինի, որ վարչապետը բացի փակագծերի եւ ասի, թե ինչի մասին է խոսքը։ Թեև մյուս կողմից, որպես երկրի ղեկավար, նա պետք է ինտրիգներ մտցնի քաղաքական, ռազմաքաղաքական պրոցեսների մեջ։ Ամեն դեպքում, եթե խոսում ենք Հայաստանի ռազմաարդյունաբերության համալիրի զարգացման մասին, պիտի հիշենք, որ ժամանակակից հայերը ռուսաստանցիներից ավելի շուտ են ստեղծել իրենց առաջին
Անօթաչու թռչող սարքը, որին տրվեց կռունկ անվանումը, այնպես որ Հայաստանի ռազմական արդյունաբերությունն իրեն դրսևորել է։ Պարզ է, որ այն մեծ չէ իր ծավալներով, Հայաստանի ՌԱՀ-ն չունի միասնական կառավարում, ընկերությունները մեծ չեն, դրանք կարող են պահպանել իրենց գոյությունը միայն ռուսաստանյան ընկերությունների հետ համագործակցության միջոցով։ Այդուհանդերձ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը բավական բարեհաջող առաջ է շարժվում ՏՏ ոլորտի զարգացման ճանապարհով, կարելի է ենթադրել, որ վարչապետը նկատի է ունեցել ինչ-որ արտադրանք բարձր տեխնոլոգիաների բնագավառից, բայց մյուս կողմից մենք դեռ կտեսնենք, թե որքանով է այն բարձր տեխնոլոգիա։ Պետք է տեսնել, թե կոնկրետ ինչ նա նկատի ուներ։ Ես կարծում եմ, որ խոսքը բարձր տեխնոլոգիաների մասին է։ Իսկ երբ այն հրապարակվի, այն ժամանակ կորոշենք, իսկապես բարձր տեխնոլոգիա է, թե ոչ։ Փաշինյանն ասում է, որ դա գերժամանակակից արտադրանք է, այսինքն ամենայն հավանականությամբ նորարարական ինչ-որ արտադրանքի մասին է։ Այո, ինչ-որ բան ռազմական բարձր տեխնոլոգիաների ոլորտից։ Օրինակ ռազմական էլեկտրոնիկա, անօդաչու ավիացիա, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, ռազմական ՏՏ ծրագրեր, ռոբոտներ, կառավարման տարատեսակ համակարգեր, հրաձգային նոր զենքով, նոր զրահամեքենայով այսօր ոչ ոքի չես զարմացնի։ Այսօր անհրաժեշտ են տեխնոլոգիաներ, կապի կառավարման, ռեպի միջոցներ, անօդաչու թռչող սարքեր, կիբեր անվտանգության միջոցներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Իմ կարծիքով այս շարքից Հայաստանում ամենաշատը զարգացած է այն ուղղությունը, որը կոչվում է կիբերպատերազմ։ Այս ուղղությամբ շատ լավ աշխատանք է իրականացվում։ Իսկապես ՏՏ ծրագրերի ոլորտում Հայաստանը բավական լավ դիրքեր ունի աշխարհում։ Իսկ ռազմաարդյունաբերության մյուս ուղղությունները ծանր զինատեսակներ, ռազմական տեխնիկա եւ այլն Հայաստանում զարգացած չէ։ Ոչ, Հայաստանում դա չկա։ Հայաստանը տանկեր, զրահամեքենաներ չի արտադրում, արտադրում է հրաձգային զենքի տարբեր տեսակներ, ոչ մեծ քանակությամբ, փորձարկումներ է անում, բայց դա չունի մեծ ծավալներ, այսինքն մենք դրա կարիքը չունենք, դրա համար անհրաժեշտ են արտադրական հզորություններ, հարկավոր է հզոր արդյունաբերություն, որը չունի Հայաստանը։ Ի վերջո փոքր երկիր է, փոքր բնակչությամբ եւ մեծ թվով այլ խնդիրներով։